Ողջունում եմ ֆուտբոլասերներին, նորացված պրոֆուտբոլի հերթական թողարկումն է եւ այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք հայկական ֆուտբոլի ամենակարկառու ներկայացուցիչներից մեկին, հայկական ֆուտբոլի բոլոր ժամանակների լավագույն դարպասապահներից մեկին՝ Գևոր Կասպարովին։ Գևոր ջան, ողջույն, բարևս եկե, շնորհակալ ենք, որ ժամանակ ես հատկացրել մեզ եւ հյուրընկալվել մեր տաղավար։ Ողջույն Սեն ջան, ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ուրախ եմ, որ կրկին պրոֆուտբոլը իր այս ավելի լավ ֆորմատով վերադառնում է։ Ցանկանում եմ ձեզ երկարակեցություն։ Շնորհակալ եմ Գևոր ջան, հուսով եմ, որ ամենաառաջին հերթին պրոֆուտբոլը վերադարձով կնպաստի թեկուս եւ շատ շնչին հայկական ֆուտբոլի զարգացմանն ու առաջ խաղացմանը, իսկ մենք արդից օգտվելով նաեւ հյուրընկալության համար եւ համագործակցության համար ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Պուշկինի 60 հասեմ գտնվող այս հիասքանչ Beatles Pub տարածքին։ Գևոր ջան, լավ, առաջին ամենակարևոր հարցը, ինչպես ես եւ ինչպես են գործերդ։ Լավ, ֆուտբոլային աշխատում եմ Նոայում դարպասապաների հետ որպես մարզիչ։ Ես գիտեմ, որ քո ամենաթույլ դարտերն է, այս հարցը ինչ անենք, որ Հայաստանում դարպասապահների մրցակցություն լինի, հայազգի մրցակցությունն աճի եւ արդեն մանկապատանական դպրոցներում էլ որակական աճ ունենանք։ Երեխա ժամանակից մանկապատանական ֆուտբոլում պետք է աշխատեն լավ մարզիչներ սկզբից, նոր կամաց-կամաց այդ պրոցեսը լինի ու գան հասնեն մեծ ֆուտբոլին։ Չունենք այսօր դարպասապաններ, ինձ թվում է խնդիրը, որ չեն սիրում երևի մերոնք հայերս, սիրում են հարցակող, տրանսֆերը բարձր է հարցակողի, հիմա պետք է լավ աշխատենք, գտնենք լավ, ոնց որ ասած, տվյալներով երեխաների ու զարգացնենք։ Գևոր ջան, հիշում ես ժամանակին, երբ դու Պարսկաստանում էիր խաղում, նմանատիպ մի խնդրի առաջ կանգ առար, որ դարպասապահներին արգելում էին բարձրագույն խմբի թիմերում լեգիոներ դարպասապահներ ունենալ։ Ուղղակի հիմա գուցե նմանատիպ հիշում եմ լուծում տրվի այստեղ։ Այո, 2000 կարծեմ 8 թվականի չեմպիոնատից հետո ես արդեն երկու ակումբում խաղում էի բարձրագույն խմբի, իրաց ու շատ էր այդ ոնց որ ճնշումը ակումների վրա, նախքին դարպասապանները հենց իրանցի շատ էր մամուլում այդ գնում, որովհետև 18 թիմեր, 8 թիմ լեգիոներ էր, ու այդ խոսակցությունը շատ է եղավ նրանից, որ ես գալով Իրանի Իսլամական Հանրապետություն, իրանց թիմի դարպասապահ, թիմի ավակներ եւ ավակականի դարպասապաներ մնաց պայստային, հաղթեցի այդ բանը կոնկուրենցիան, ասենց ասեմ, ու իրանք էլ պատրաստում են Ասիայի չեմպիոնատի, ոնց որ մեր մոտ Եվրոպայի ֆինալնի բանն է, իրանց հիմնական դարպասապա արդեն պրակտիկա չէր ունենում խաղալու, բայց այնտեղ ֆուտբոլայիներ լրիվ մրցակցությունը մարշալ մարզիչները իրանցի էին, ու ավելին ասեմ, այդ մարզիչները 2006 թվականին աշխարհի առաջնության այդ մարշական շտաբի մեջ էին, ոնց որ այդ դարպասապա կար։ Ճնշում շատ եղավ, չնայած մի տարի նորից տեղափոխվեցի ուրիշ թիմ, ՌԱՀԱՆ տեղափոխվեցի, ու արդեն ոնց որ ավելի շատ էր ճնշումը, որ 8-9 լեգիոներ, ոնց որ ասած, տեղացիներ ու խնդիր էր իրանց արդեն լինում դարպասապաների, 2-3 սեզոն ոնց որ ասած բանարին այդ լիմիտը դրեցին ու նորից վերադարձրին, նորից լեգիոններ արդեն կարելի էր, բայց ահագին օգուտ տվեց, այսօր իրանք 3-4 հոգի արդեն Եվրոպայում ունեն դարպասապաներ, Պորտուգալիայի առաջնությունում, Նորվեգիայի առաջնությունում, Աբեզադեի որդին Իսպանիայի սեգունդայում։ Լավ, Գևոր ջան, եթե լավ, եթե մենք այդ ճանապարհով գնանք, մենք ունենք այդ ռեսուրսը, որ տեղի թիմերը դարպասապահների կադրային խնդիրների առաջ չեն կանգնի։ Դա ռիսկային է հիմա, որովհետև եթե մենք օրինակ 3 տարի առաջ առաջացնենք, ավելի լավ կլիներ, չնայած լավ է ուշքան երբեք, բայց մի օր պետքա մի այդ մտածվի, օրինակի համար լիմիտների տարբեր ձևեր կա, օրինակ 30-ից դարպասապա չբերեն օտար, կամ հետո գա ժամանակ, որ հավաքական ինչ-որ մի երկրում կանդիդատ է եղել կամ կա
Տես բաներ կարելի է մտածել, որ օրինակի համար անցած տարի Վանը 38 տարեկան բերել էր մի իմաստ, ես չեմ, իրանց գործնա, բայց ամեն դեպքում Եվ կարողա բերել էին, որ քո ռեկորդը գերազանցի։ Դե տես կարող բերեն, եթե բերեն, ես էլ էլ խաղամ։ Դե Իմիջալից շատ լավ մարզավիճակում էիր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի 30-րդ տարեդարձի այդ լեգենդների խաղի ժամանակ, հիշում ես մենք նույնիսկ հեռախոսազրույց ենք ունեցել, որ Գև հետ արի, Գև գնա մի քիչ մարզվի ու հետ արի։ Ասում կարող կան չեն էլի։ Ես չեմ բացառում, լուրջ հավատում եմ, որ ամեն դեպքում տպավորությունն այնպիսին էր, որ ժամանակի շուտ ես որոշում կայացրել։ Ժամանակից նորմալ էր, հենց ես որ այդ ռեկորդի համար մնացի, ճիշտ ասած, որովհետև ես Շիրակում հենց որ առաջարկ ստացա, ինքը գիտեի, որ թիմը լրիվ փոխվել է, երիտասարդացվել է, դրա համար ես տեղափոխվեցի Շիրակ, հետո այդ թիմը չէր եղել, ինքը Հայաստանի մարկեքով պատմություն ունի թիմը։ Ընդեղ էլ այդ ռեկորդը հենց հաղթանակով 2-0 Փյունիկին հաղթեցինք, ռեկորդը եղավ բարձր տարի, այդ տարիքային շեմի։ Եվ հենա պարզենք, ինչ ռեկորդ կա, որ հնարավորապես գրանցել ես, մենք տեղյակ չենք, դարպասապահների շարքում ամենից շատ հանդիպումներ անցկացրած, բավականին հայտնի Ռայմոնդ Սադուրյանին ես այդ ցուցանիշով գերազանցել ժամանակին, 416 հանդիպումներից 150-ում տոկոսային հարաբերակցությամբ 36% խաղերի տանցկացրած 36%-ում դարպասդ գնդակ չես ընդունել 4 հանդիպումների քանակով։ Դե տարիքային ռեկորդի մասին արդեն նշեցինք, նաև անընդմեջ 4 դարպասդ անառիկ պահելու ցուցանիշով 13 խաղ։ Ես չեմ հիշում, ասենք ինչպես գալիա 13 խաղ գնդակ չընդունել։ Հիմա սենց բաներ, որ ասում եք, սենց կարծեմ պետքը շատ լներ այդ իմ 4 խաղը, հանդիպումներն էլ ընդհանուր կարծեմ մի անգամ հետաքրքրության համար հաշվեցինք հենց արտասահմանում իմ ելույթները, հավաքական եվրագավաթներ, ինքը ահագին լավ ռեզուլտատ էր կարծեմ, ավելի շատ։ Դու հաշվի առնենք, որ մինչև 40 տարեկան խաղացել ես, միջին վիճակագրական ցուցանիշներով եթե հաշվի առնենք, քո խաղեր քանակը պետք է 1000-ը գերազանցի։ Սենց ասեմ, ես Հայաստանի չեմպիոնատում տարբեր պատճառներով Իրան եմ տեղափոխվել, 2003 թվականին ընդհանրապես չխաղացի, դե արգելել էին, ինչ էին արել։ Եվ քչերը գիտեմ, որ դու քո ֆուտբոլային կարիերայի սկզբում եղել ես կենտրոնական պաշտպան, ոչ թե դարպասապահ։ Ես այդ պատմությունը լավ գիտեմ, ես ուզում եմ, որ դու պատմես Դինամո Երևանից կենտրոնական պաշտպան Գևոր Կասպարովը ինչպես վերավորակավորվեց եւ խաղերից մեկի ժամանակ դարձավ թիմի հիմնական դարպասապահը։ Հա, ես իդեպ լավ կենտրոնական պաշտ, այն ժամանակ հետևից պաշտպան հասկացողություն կար, հա։ Դե մեր դարպասապան հիվանդացել էր, դեղնախտա, այնպես հիվանդություն։ Մենք պատրաստվում ենք, խաղ ունենք, չեմ հիշում մետ ենք խաղի, մի քանի հոգի մարզիչը ասեց փորձենք, որ այդ խաղին ունենանք դարպասապահ էլի խաղացող։ Դե մի 3 հոգու մեջ փորձեցի, իմ մոտ ոնց որ ստացվավ, մի ճարպիկ էի, բան ասենց ավելի, ու ասեց այս խաղը պետք է դու խաղաս։ Բայց այդ խաղը ես որ խաղացի 8-2 տարվանք, ինչ լավ հիշում եմ, ես շատ վատ գոլեր է թողեցի, բայց էլի ոնց որ կամաս-կամաս հենց սիրահարվա ես գործին, ու դարձա, այսինքն սկսա պարապելը ու կամաս-կամաս իմ գիրքը դարավ, որ ես պետք է գոլ չթողեմ, փրկեմ, սենց ու տեղափոխվա արդեն հիմիկվա այժմյա Փյունիկի դպրոց, մարզիչը Ղազանչանն էր, Գևոր Ղազանչանն էր մարզիչը մեր, ու տենց իմ մոտ սկսավ աճը։ Օրերից մի օր 16 տարեկաների թիմից 15-16 հոգի համադրեցին Դվինը։ Մենք այդ տղաներով Սեյրան Գալստյանը լուսահոգի, նա վերցրեց Դվինը, ես 16 տարեկանը չկայ, սենց ասեմ, ես որ առաջի լիգա էր այդ թիմը Դվինը, 90% համարյա թիմի առաջին լիգային մասնակցեցինք,
այդ տարի արդեն երկրորդ շրջանն էր, խաղացինք, հետո մի տարի էլ արդեն դարձանք չեմպիոն լրացուցիչ խաղով Լոռի հետ, ու 97 թվին Բարսագույն լիգայի ուղեգիր ձեռք բերեցինք, առաջի խաղս եղել է հենց Բարսագույն խմբում Երևանի Երևանը, շատ հզոր կազմում էր, որ հետո չեմպիոն դարձավ։ Այո, այդ տարել չեմպիոն դարձան իրանք, առաջի հենց լեգիոներներն էին, որակով Պասկալ Ռուսոն էր, դարբասապա ֆրանսիացի, Մալալ ունեին, այդ շատ լավ հարցակող փորձառու արդեն, անուններ էլ դենց չեմ հիշում, այդ խաղը 5-1, առաջի խաղս 5-1 տարվել ենք Արտաշատում չեմպիոն թիմին, պարզվեց, որ չեմպիոն իրանք դարձան։ Եվ դու ներկայիս Փյունիկի սանը, այսպես կարելի ասել, այդ մասնագիտացած ֆուտբոլի դպրոցի, բայց ամեն դեպքում նաև լուրջ հետք մի կան ունի քո կարիերայում, մի կայում հանդես եկած տարիների ընթացքում նաև գոլի հեղինակ ես դարձել։ Մինչև Փյունիկը մի կայում էի, հետո նորից մի քանի տարի նորից եկա Միկա, այո, հարազատ ինձ ակումբ էր դարձել Միկան, այդ գոլն էլ Սուպեր գավաթի խաղն էր, որ վերջին հարվածը Սուպեր գավաթը վերցրեցինք, այդ գոլը խփել եմ ու սիրում եմ գոլեր։ Գևոր ջան, մի պահ ընդհատենք, մի հատ իրար հետ ֆուտբոլային վիկտորինա անցկացնենք, իրար հետ մի հատ հարց կմտածենք, լուսագրով արդեն մեր հեռուստատողներին կներկայացնենք։ Ահա այսպիսի մի տպավորիչ և գեղեցիկ Պարի Սեն Ժերմենի, Լիոնել Մեսսի մարզաշապիկն է մրցանակը, քիչ անց, վայրկյաններ անց առաջարկվելիք Վիկտորնայի հարցին պատասխանել YouTube-յան մեր այս ալիքի տվյալ հաղորդման տակ, կոմենտի տեսքով, իսկ հարցը հետևյալն է, հիմա մենք լուսագրով կներկայացնենք, որ ավելի մատչելի, ավելի ընթերնելի լինի հեռուստատողի համար, և փորձեք առաջինը գուշակել, և մեր գործընկերներից մեկի Մունդիալ Ջերսի կողմից ահա այս տրամադրած մարզաշապիկ մրցանակը տարեք, վայելեք։ Գև ջան, վերադառնանք մեր զրույցին, չնայած որ մեր հավաքականը քո հետ նույն ժամանակ հատվածում ունեցել է Ռոման Բերեզովսկու պես լեգենդար անձնավորություն, այդուհանդերձ 29 խաղ հասրել ես խաղալ, ու միշտ աչքես ընկել քո կայուն խաղով, ես միշտ տպավորվել եմ այդ վիճակագրական տվյալով, և ևս մեկ անգամ, այսպես ասեմ, ստուգել եմ իմ ունեցած և տիրապետած ինֆորմացիան, որ ստացվում է ընդամենը 2 անգամ ես 4 գնդակ բացողի հավաքականի մարզաշապիկով, մեկը Ֆրանսիա, Մոլդովա։ Գեցես, Բերեզովսկու հետ ոնց, ինչ հարաբերությունների մեջ ես Ռոմանի հետ? Մենք գրեթե միշտ հավաքների ժամանակ մի սենյակ ենք մնացել, հետ էլ աննախադեպ դեպք, 2 դարպասապա մի սենյակ, միջև հիմա լավ հարաբերությունների մեջ ենք, առիթից առիթ զանգում ենք փորձի փոխանակում, լավ հարաբերությունները, իրոք շատ դժվար էր, Ռոման Բերեզովսկի անունը արդեն ամեն ինչ… Դա բրենդը։ Այո, շտապօգնության պես մի բան է այդ տարիներին, ու իմ կարծիքով մարդիկ հանգիստ են եղել, որ օրինակ եթե Ռոման չկար, ես կայ, հա։ Եվ տեղակես, որ նաև քիչ անց հյուրընկալվելու ենք ձեր օջախ, մի անհամեմատ հարց, ով է քեզ համար Վալերի Ալեքսանյանը։ Վալերի Ալեքսանյանը, Վալերի Ալեքսանյանը, Վալերի Ալեքսանյանը… Եթե չլիներ Վալերի Ալեքսանյանը… Այո, այո, հա, Վալերի Ալեքսանյանը, եթե չլիներ, մենք ընկերություն չանենք, ինքը ընկերուհի չունենար, հիմա ոնց որ կինն է, ընկերուհին, իմ կինը, Վալերի կինը, ուսանողական ընկերուներ էին, կուրսեցի էին, իրար ընկերուհի էին, այդպես ստացավ։ Վերջի հարցը, ընտանիքում կար մի դարպասապահ, չնայած որ ձեռնոցները մեխից է կախել, դարպասապահական, բայց շարունակում է իր գործունեությունը մարզչական ոլորտում, այսինքն դու դեռ կաս ֆուտբոլի մեջ, շատ ակտիվ ես, ես ուղղակի ուզում եմ պատկերացնեմ կնոջդ վիճակը, երբ մի տնից արդեն 3 ֆուտբոլիստ կլինի։ Դե ինքն է այդպես որոշել, այսպես ասել, իր համար արդեն ինձ թվում է կսովորել է դրան էլի, մեր հավատարին երկրպագունը, մեր
խաղերը բաշի թողում ես տղաների, եթե շանս ունենա պարապմունքներին եկի գնա, բայց այդ է, ընտրությունը այդ է, չի կարա փախնի։ Դժվար չէ գոյատևել ֆուտբոլային մթնոլորտում, լինել ֆուտբոլիստիկին, այժմ արդեն ֆուտբոլիստի մայր, ու միանգամից երեք ֆուտբոլիստանը, ինչպես ես կարողանում այդ ամենը կառավարել։ Հետաքրքիր հարց ես տալի, Նելի ջան, բայց մի բան ասեմ, մեր ընտանիքում դեռևս ասում ենք, որ ֆուտբոլիստը մեկն է, ամուսինս, տղաները դառնալու ճանապարհին են, բայց դե հաճախում են ուրարտու ֆուտբոլային ակում, դժվար չէ, ինձ կարող եմ ասել։ Սպորտը նման է զինվորական կյանքին, պահանջում է խստություն, տղաները այդ խստության մեջ են ու ինձ համար ընդհանրապես դժվար չի, որովհետև երևի թե որ սիրում եմ ֆուտբոլը։ Իրանց առօրյան աշխատում եմ ես կառավարեմ, երբ գնան, ոնց գնան, իրանց հատուկ ուտեստները, որ ուտեն, թե մնացածներ արդեն մեծ տղամեր են, իրանք կարողանում են անեն։ Պարտության ժամանակ, երբ գալիս էր տուն այդ լարվածությունը, տրամադրության անկումը, ինչ-որ մեթոդ ունես տարիների ընթացքում մշակած, որ դրանով պարպում էիր այդ լարվածությունը ձեր տան։ Սկզբից շատ դժվար էր ինձ համար, հետո սովորեցի, Գևորգին պետքա չխոսացնենք մոտ մի ժամ, երկու ժամ, բայց իր համար էր շատ դժվար, ինքն էր շատ ներամփոփ է դառնում, մինչև հաջորդ խաղը, որ հաղթեր։ Աշխատում էի նրան չխանգարել, ինքը իր համար երաժշտություն էր լսում, ինքն էր արդեն մոտենում, ինտերգրվում ընտանիքի հետ, բայց շատ ծանր էր տանում, մինչև հիմա էլ, ինքը ճիշտ արդեն դարձել է մարզիչ, բայց չի սիրում երբեք պարտվել։ Ինձ թվում է դա մարզիկին բնորոշ գիծ է, ու շատ ես հավանում եմ ու տղաներս են այդպիսին, շատ դժվար են տանում պարտությունները։ Հաճախակի տեղափոխությունները ֆուտբոլիստիկին լինելով, ինչքանով ձեր կյանքը բարդացրել և ինչքանով ես դու ինտեգրվել է տեղափոխությունների ռիթմին, որտեղ ես ապրել ու ընդհանրապես որտեղ ես քեզ ամենալավը և կոմֆորտը զգացել ու դա ինչքանով ազդել քո կյանքի վրա։ Կասեմ, որ Գևորգի հետ տեղափոխվել ենք դեռ իմ ուսանողական տարիներից, ես ուսանող էի, բայց ինքը այնպես էր իր աշխատանքը, որ պետքա գնար Իրան ու ստիպած մեկ ամսով անգամ պետական քննություններից առաջ եղել եմ Իրանում, այնուհետև եկել եմ, հանձնել եմ քննությունները զգերազանց, ամեն ինչ լավ ստացվել է, հիմնականում եղել ենք Թեհրանում և Պարսկաստանի ուրիշ քաղաքներում։ Ինձ դուր էր գալիս այդ ապրելակերպը ու երբեք չեմ նեղվել ինչ-որ բանից։ Նախընտրել եմ ընտանիքը միասնական լինի, քան թե բաժանված լինենք։ Ես Հայաստանում, ինքը այնտեղ ու ամեն ինչ արել ենք, որ միասին լինենք։ Իսկ ճամպրուկային այդ տրամադրությունը շատ հետաքրքիր է իմ համար։ Ես ընդհանրապես չեմ նեղվել այդ դրություններից տարբեր։ Ճանաչված ֆուտբոլիստի կին լինելը, առհասարակ հանրային ուշադրությունը ձեր ընտանիքի, քո ամուսնու անձի, ինչի՞ չէ նաև ձեր ընտանիքի անդամների նկատմամբ, քեզ կյանքում կաշկանդել, խանգարել, թե ինչ-որ կերպ շոյելը, ո՞նց ես ապրել այդ հայտնության առկայության հետ։ Ճիշտն ասած, միշտ շոյված եմ եղել, որովհետև հաճելի է, երբ դրսում կամ ինչ-որ տեղ, որ նստած ենք լինում, ամուսնուն ճանաչում են ու այն մուրադի դեմքով, այդ հայացքով միշտ ես ինձ քիթս ցծված, մի քիչ այդպես ասեմ, բայց եղել են այդպես դեպքեր։ Իսկ աշկանդվածությունը եղել է իմ անձի, իմ աշխատանքի, որ ես չեմ հասցրել ինքս կայանամ որպես լավ մասնագետ,
Միշտ ամուսնուս կողքն եմ եղել, իրան աջակցել եմ, հիմա որ երեխաներս մեծացել եմ, աշխատում եմ ինքս կայանալու այդ ճանապարհը ինքս եմ բռնել։ Ես ուզում եմ մի փոքր խոսենք քո անձնական կարիերայի մասին, որովհետև գիտեմ, որ դու ամուսնացել ես վաղ տարիքում, անցել ես բավականին բարդ ճանապարհ՝ կայացման, ընտանիքի ստեղծման, մայրացման եւ այլն։ Այս արանքում դու ինչպես ես ինքնակատարելագործել, քո անձը ո՞նց ես զարգացրել, քեզ արդյոք անտեսել ես թե ոչ, ինչու՞ ես չեմ կասկածում, որովհետև քեզ ճանաչում եմ, ուզում եմ ես մասին խոսես։ Միշտ Գևորգի կողքին եմ եղել, բայց երբ Հայաստանում եմ եղել, մասնակցել եմ տարբեր դասընթացների, ֆլորիստիկա եմ ուսումնասիրել, կարվինգ, ինչը որ ինձ հետաքրքրել է, իսկ այժմ որոշել եմ խոհանոցային բիզնեսի մեջ մտնել, քանի որ շատ եմ սիրում պատրաստել եւ մոտս շատ լավ է ստացվում, նաեւ դիզայներական ձիրքս այնտեղ եմ օգտագործում։ Երազում եմ նաև ունենալ սեփական ռեստորանը, տեսնենք ոնց կլինի, բայց մարդ պետքա երազի, որ առաջ գնա։ Դա իմ կյանքի կարգախոսն է։ Քո խոհանոցի մասին լեգենդներ են պատտվում եւ նեղ շրջանակներում եւ շուտով նաեւ լայ։ Ուզում եմ խոսել քո խոհանոցի մասին, արդյոք Գևորգ Կասպարով, ֆուտբոլիստը, կամակորե խոհանոցում, ի՞նչ սիրած ուտեստ ունի եւ ինչքան հաճախ ես նրան, այսպես ասած, երես տալիս քո խոհանոցային գլուխգործոցներով։ Խոհանոցային գլուխգործոցներ հիմնականում հավաքույտների ժամանակ է լինում, որ տարբեր խոհանոցների լավագույն, սիրելի նախուտեստներն ու տեսնելն եմ պատրաստում։ Իսկ Գևորգը հիմնականում սնվում է դիետիկ սննդակարգով, սպորտսմենին բնորոշ, որը նաև տղաներս են այդպես սնվում, մենք ամբողջ ընտանիքով ենք այդպես սնվում, որ լինի միսը շատ, բանջարեղենը, քիչ ածխաջրեր, ինչը որ սպորտսմենին բնորոշ է, իրանց ամբողջ կերակրատեսակներին համապատասխան աշխատում եմ դա պահպանել։ Եվ հաճախ ասում են, որ Գևորգի երկար խաղալը դա իմ ուտեստների պատճառով է եղել, դա մեր ընտանեկան, այսպես ասած, գաղտնիքն է, որը բացահայտեցի այսօր։ Հուսով եմ, որ տղաներս էլ հետագայում նույնպես կսովորեն այդպես սնվել, երբ որ կազմեն իրանց ընտանիքները։ Ֆուտբոլասերների կողմից քեզ շնորհակալություն իհարկե մտածման համար, իսկ Գևորգ Կասպարովը ինքնուրույն պատրաստելու նկատմամբ հակումներ ունի, խոհանոց մտնում է, լինում է երբեմն, որ այսօր ինքը ձեզ պիտի կերակրի։ Ճիշտն ասած ոչ, որտեղ ինքը սովորա, որ ես լինեմ խոհանոցում, բայց տղաներիս ուզում եմ սովորեցնեմ, որովհետև ֆուտբոլային կյանքը այնպես է, որ եթե իրանք դառնան լավ ֆուտբոլիստ, կարծում եմ, որ կարիերան կշարունակեն արտասահմանում, իսկ ֆուտբոլիստը պետք է իր համար պատրաստել սովորի, որ անընդհատ ռեստորանից կամ հյուրանոցից չօգտվի։ Դա իմ զուտ կարծիքն է, ամուսինս չի կարողանում պատրաստի, բայց ինքը սիրում է շատ համեղ ուտել, ու Գևորգի սիրած ուտելիքներից է մեր հայկական ավանդական տոլման, եւ միշտ երբ որ ելակը դուրս է գալի, պարտադիր շաբաթը մեկ պետքա ելակով տորթը իր համար պատրաստեմ, շատ քաղցրակեր է իդեպ Գևորգը դա իր ասում։ Կուզեի հարցնել, եղել է արդյոք նման զղջման զգացում, որ ինչի ֆուտբոլիստիկին, կարող էի բժշկիկին լինել, ավելի ստաբիլ, ավելի կայուն եւ այլն, բայց գիտեմ, որ դու մեծ ֆուտբոլասեր ես, ուզում եմ երկու բառով ասես, քո ֆուտբոլի նկատմամբ սերը որտեղից է եկել եւ այժմ ինչ զարգացումներ ապրում։ Ես ապրել եմ Մալացիա համայնքում, այնտեղ էլ առաջվա բանանց հիմիկվա ուրարտու ակումն է եղել եւ մանկությունս գրեթե անցել է այդ մարզադաշտում, խաղալու լավ հրապարակ ունեին։ Սերս այնտեղից է, նաև պապիկս Արադ 73-ին շատ մեծ երկրպագու էր ու ինքը երկրից երկիր գնում էր խաղերը դիտելու, երևի թե մեզ գենետիկորեն այդ սերը փոխանցվել, որովհետև հայրս էր շատ մեծ երկրպագու ֆուտբոլի, ու երբ Գևորգի հետ ծանոթացանք, ճիշտն ասած, այդքան էլ որ ինքը բարձրահասակ չէր, ձեռքերն էլ այդքան մեծ չէր, իմ համար դարպասապահի կերպարը մի քիչ շատ բոյո ու ինչ որ ձեռքերը մեծ պետք է լինեն, որտեսա ասեցին դարպասապահը, զարմացա, չէի հավատում, որովհետև տարօրինակ էր էլի իմ համար, որ հարցրեցի, ասեց, հա, ճիշտ եք ասում, դարպասապահ չեմ, աշխարհագրության ուսուցիչ եմ, հետո իմացա կատակ էր արել, ու շատ հետաքրքիր էր այդ պահը։
Ես այնքան եմ սիրում ֆուտբոլը, որ Նելի ջան, համաձայն եմ անգամ փեսաս լինի ֆուտբոլիստ։ Այդ ծերը շատ խորն է։ Ես չեմ կասկածում, փաստեմ, որ ձեր տղաներն էլ են այդ ուղին բռնելու։ Դե, տեսնենք, մի քիչ ֆուտբոլային կյանքը եւ դժվար է, եւ հետաքրքիր, լի փորձություններով, տղաներից է կախված։ Իրանք պետք է ապացուցեն, որ իրենք ուժեղ են, իրենք արժանի են, իրենք կարող են դառնալ։ Մենք իրանց տեղը ոչինչ չենք կարող անել։ Որպես փորձառու ֆուտբոլիստի կին, այժմ որպես ապագա ֆուտբոլիստների մայր, եթե այսպես հեռահար կերպով խորուր տալի լինես երիտասարդ կանանց, ովքեր կրկին բռնել են ֆուտբոլիստի կին լինելու ես պատասխանատու պաշտոնը, ինչ խորուրդ կտաս նրանց։ Նրանց խորուրդ կտամ լինեն իրենց ամուսինների կողքին, իրենց ամուսիններին քաջալերեն, միշտ հույս տան, որ շատ լավ է լինելու, միշտ տրամադրեն հաղթանակի, չնյարդայնացնեն, դա շատ կարևոր է, պահեն ռեժիմը ֆուտբոլիստները, մի քիչ կնոջից էլ ա գալի այդ պահելը, ոնց է, որ ֆուտբոլիստ ա եղել Գևորգը, շատ տեղեր չենք գնացել, հրավերքներ են եղել տարբեր տեղերից, բայց քանի որ Գևորգը խաղեր, մենք նախապատրաստում ենք խաղի ամբողջ ընտանիքով։ Ինքը պետք է շուտ քներ, ռեժիմ պահեր, սնդակարգը տեղը լիներ, որ կարողանար արդյունավետ ֆուտբոլ խաղար։ Ես ուզում եմ քեզ նվերհանձնել մեր հաղորդման գործընկեր Աստերիա դեղատների ցանցի կողմից Propolia ֆրանսիական բրենդի կոսմետիկա, սակայն որ դու շատ ես պատրաստում եւ ձեռքի հետ հատուկ խնամքի կարիք ունենան, ձեռքի խնամքի համար է չորության դեմ պայքարի խոնավեցման եւ Propolia աչքի ռոլը, աչքերի շուրջ մաշկը խնամելու համար, այստեղ ի դեպ կատալոգը կա եւ այստեղ ցուցադրված բոլոր ապրանքները կարող ես գտնել Աստերիա դեղատների ցանցերի ցանկացած դեղատանը եւ իհարկե Աստերիա զեղչի քարտ, Աստերիա դեղատների ցանցի ցանկացած դեղատնից օգտվելու համար։ Պատկերացրեք, խոսքը կապի ժամանակ Գևորգը չի եղել, որովհետև այդ գիշեր իրան դավրել են ազգային հավաքական, ու եւ առաջին հիասթափությունը սեր ֆուտբոլից եւ հասկացա, թե ինչքան ուժեղ պետք է լինի ֆուտբոլիստիկին, այդ օրը ամեն ինչ հասկացա։ Yes, sir.